Թաթյան, նախ ինչպես եք դուք առաջարկը ստացել այս գրքի խմբագրությամբ զբաղվել, դուք որ մասերն եք հատկապես խմբագրել, որովհետև կարծես գիտական մասերով եք զբաղվել։ Այո, ես Հայ-Ցեղասպանության թանգարան ինստիտուտի ավագ գիտաշխատող եմ եւ ինձ առաջարկվել է, քանի որ պարոն Խեչոյանը մեր թանգարան ինստիտուտի հետ ծրագրեր է իրականացրել եւ իրականացրում, ինքը ինձ առաջարկեց, ես սիրով ընդունեցի, քանի որ գտնում եմ, որ կարևոր աշխատանք է։ Ինքը ամբողջությամբ գիրքն եմ, այսինքն այնտեղ երկու գիտական խմբագիր կա եւ ամբողջությամբ գիրքն եմ սկզբից մինչեւ վերջ նայել, այսինքն եւ անուններն եմ ստուգել, համաձայնեցրել գիտական գրականության մեջ ընդունված ձևերին, տեղանունները, կազմակերպությունների անուններ, այսինքն խորը աշխատանք է արվել եւ իմ կողմից եւ երկրորդ գիտական խմբագրի կողմից, որը ռուսալեզու է, ես ինքս էլ լավ այսինքն ինչքան հնարավոր է Հայաստանում ռուսական կրթություն ստացած հայի համար տիրապետում եմ լեզվին եւ փորձել եմ հնարավորինս բարեխիղճ այդ աշխատանքը արվի։ Պարոն Թաթոյան, եւ թերևս գուցե առաջին հայացքից այնպիսի տպավորություն լինի, որ բոլորս ամեն ինչ գիտենք ցեղասպանության մասին, շատ քննարկվել է, խոսվել է, սակայն ինչ դրվագներ կան այդտեղ գրքում, որ չգիտենք, որ բացահայտում են։ Տեսեք, ամբողջությամբ, այսինքն 19-ից 22 թվական ընկած ժամանակաշրջանը ինքը շատ համեմատաբար քիչ ուսումնասիրված է, այսինքն որպես ամբողջական, իհարկե մենք գիտենք առանձին դրվագներ, Կիլիկիայի ինքնապաշտպանական մարտերը, Զմիուրնիայի կոտորածը 22 թվին, հայ-թուրքական պատերազմը 20 թվականին եւ այսինքն, բայց ինքը որպես ցեղասպանության ավարտի փուլ է, այսինքն մենք գիտենք դա առաջին աշխարհամարտում հենց իրականացվել է հայերի ցեղասպանությունը, բայց ինքը հետևանքները իրանք եւ ամբողջացումը այդ ցեղասպանության հայերի բնաջնջման ներկայության բնաջնջման դա արդեն վերաբերում է առաջին աշխարհամարտից հետո, երբ թուրքերը փախան եւ այնտեղ ձևավորվեց ազգայնական շարժում Մուստաֆա Քեմալի գլխավորությամբ, վերապրած ցեղասպանությունը վերապրած հայերի խլյակները կարողանան նորից վերադառնալ իրենց հայրենիք եւ գոնե ինչ որ ներկայություն պահեն եւ այդ ամբողջ գործընթացը մենք հիմա կոչում ենք ցեղասպանության ավարտական փուլի շրջան եւ այստեղ այդ աշխատանքին Ռայմոն Գևորգյանի աշխատանքում այդ շրջանը բավականին լավ, գերագետ եւ խորը գիտական ուսումնասիրության է ենթարկվել եւ այդ գիրքը հիմա ինքը ֆրանսերենն է, հիմա փաստորեն ռուսերեն հրատարակվեց, կարծում եմ նաեւ լավ կլիներ, որ նաեւ հայերեն հրատարակվել, որովհետեւ իրոք կան բացեր, որոնք այդ գրքում լրացված են, բացի նրանից այնտեղ բավականին լուրջ աղբյուրագիտական բազա ունի այդ աշխատանքը, պարոն Գևորգյանը այդ բազմաթիվ արխիվներ է ուսումնասիրել, հատկապես Փարիզի Նուբարյան գրադարանի արխիվը հայոց ցեղասպանության, բացի նրանից Երուսաղեմի հայոց պատրիարքարանում պահվող Կոստանդնուպոլսից փաստաթղթերը, որոնք երբ քեմալականները արդեն մտնում էին պոլիս, գրավում էին բանով Լոզանի պայմանագրով արդեն պոլիսը զիջված էր Մուստաֆա Քեմալի շարժմանը, ինքը պատրիարքը այդ արխիվը ամբողջ դիվանը, որը այնտեղ որտեղ ահռելի քանակությամբ հայոց ցեղասպանության հայկական հարցին վերաբերող փաստաթղթերով տարհանեց եւ վերջում այս պայդրությամբ այդ արխիվը հանգրվանած է Երուսաղեմում եւ պարոն Գևորգյանը, Ռայմոն Գևորգյանը այդ արխիվը բավականին լավ ուսումնասիրել է եւ այդ արխիվից մեծ թվով փաստաթղթեր իր աշխատանքում ներկայացնում է, օգտագործում է, վերլուծում է, այսինքն իրոք մեծ աշխատանք է արված եւ ես ուրախ եմ, որ այս նախագծի մաս եմ կազմել։ Եվ պարոն Թաթոյան, որ շրջանակներին է ուղղված այս գիրքը, ովքեր պիտի լինեն ընթերցողը եւ ինչպես ձեռք բերեն գիրքը։ Եվ գիտական շրջանակներին առաջին հերթին, բայց նաեւ լայն շրջանակներին, այսինքն ռուսալեզու ցավոք Ռուսաստանում վերջին շրջանում, այսինքն ցավոք միշտ չի որ հայկական տեսակետները պաշտպանվում են, որովհետեւ
կան շրջանակներ Ռուսաստանում, որոնք շահագրգռված են նաև հայոց ցեղասպանության ժխտման հարցով թուրքական տեսակետները պաշտպանելուն եւ նաև այդ շրջանակներին է ուղղված եւ իհարկե լայն ընթերցողին ռուսահայ համայնքին, որը այդքան շատ կտրված է բավական կան սեգմենտներ, որոնք կտրված են հայ իրականությունից, հայալեզու չեն եւ հայախոս չեն եւ իրանք էլ պետք է ճանաչեն պատմությունը նաև իհարկե ռուս ընթերցողը, այսինքն դա շատ կարևոր աշխատանք է ռուսալեզու եւ անիվ հիմնադրամը բավականին այդ աշխատանքը լավ պատվով իրականացրել է եւ իր հրատարակչական գործունեությամբ իրականացնում է նաեւ այլ գրքեր են հրատարակում իհարկե Արմեն Խեչյանը ինքը կներկայացնի դա բայց բոլոր դեպքերում կսպասենք նաև այլ նախագծերի անիվ հիմնադրամի կողմից շատ ուրախ եմ որ աշխատանքը արվում եւ արվելու է ձեզ շնորհակալություն